Հյուսիս-հարավ ճանապարհային ենթակառուցվածքային ծրագրի շրջանակներում վերակառուցված և կառուցված Աշտարակից Գյումրի 84 կիլոմետր ընդհանուր երկարությամբ ճանապարհը այս կետից մեր ծրագիր է։ Հիշեցնում այս հատվածը բետոնյա հատվածը 11 կիլոմետր ավարտել։ Ուրեմն մեր ճանապարհը առաջին տեխնիկական ճանապարհը, մենք 4 երթևեկի առաջին նաև արագընթաց ճանապարհները որպես նոր ստանդարտները, այս մեր ճանապարհը ևս բարձր ստանդարտների համապատասխան։ Արագությունը ինչքան է։ 100 կիլոմետր հաշվարկային։ 100 կիլոմետրը թույլատրում է։ Այս պահին թույլատրել 90 կիլոմետր հաշվարկային կատարումները, ուզում եմ նշել, որ ճանապարհի մասով մենք ծրագրի հիմքում դրել ենք աշխորհ ստանդարտները, դրանք ամերիկյան ամենաբարձր ստանդարտներ են, որոշ տեղեր օգտագործել են միայն տեղի ստանդարտներ, հիմնականում միջազգային ճանապարհային ստանդարտներին են համապատասխանեցված։ Ճանապարհը իրենով որպես ենթակառուցվածք այն համալիր է, համալիր ենթակառուցվածք է, որովհետև ճանապարհը տարբեր հատվածներում ունի 19 տրանսպորտային հանգույցներ, կամուրջներ, տնտեսական տեխնիկայի անցումներ, անասնանցումներ, վերնանցումներ, կամուրջներ, այսինքն համալիր կառույց է։ Ավտոերկրի շրջանակներ կառուցման ընթացքում ինչքան հողամասերի Հարավային հատվածում էլ շինարարություն նորմալ ընթանում է, որպեսզի մենք պլանավորենք, որ հատվածը ևս անձնական շինարարության մյուս տարվա վերջ կամ 2028-ի սկիզբ կապված եղանակային Գյումրիի շրջանցի հետ կապված։ Մենք նախագծի հետ կապված որոշակիություն ունենք, արդեն հասնում ենք։ Ճանապարհի մասով կարող եմ ասել այն եռաշերտ է, բավականին լավ տեխնիկական լուծումներ տրված, երկու շերտ են մեր հիմքերը, ավազակոպճային և կոպճային 30-27 սանտիմետր, քարի հատվածում ավելի նախատեսել։ Ճանապարհը կահավորված Կներեք, հիմա Երևանից Գյումրի էս ճանապարհով քանի կիլոմետր։ Ես 120 Հաշվարկային ժամանակը հասնելու ինչ։ Նորմալ երթևեկության պայմաններում ժամը 20, բայց ավելի կար ժամանակին ասեմ, բայց Պարոն վարչապետ, լրացուցիչ այս ճանապարհի առանձնահատկություններից է նաև, որ Դաշնակցության ճանապարհը կառուցել, որովհետև մշակովի հողամասերն էին երկու հատվածներում և Ասենք գյուղատնտեսության չեն կոչում։ Հակառակը մենք ասել ենք, հատկապես այգիներ Այս ճանապարհի երկայնքով լավ Ընդհանուր համարյա 30 կիլոմետր Դաշնակցության ճանապարհի Շատ լավ։ Պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ այս ճանապարհային դեպարտամենտը այս կողքով ուրեմն հուշամեդալ է ուղարկել ճանապարհի բացման առիթով։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Նաև պատմում է գրքույկում ճանապարհի մասին, երբ է սկսվել, ինչ հատվածներով։ Շատ լավ։